Հայ ձեր հետ մատարիքա է, այսօր որոշել եմ նկարեմ ձեր համար մի հատ հետարքիր ինֆորմատիվ վիդեո, թե ինչպես անել բոլոր քվեսները ու ստանալ դոստուպ այս սունդուկին, կարանալ ամեն ժամը մեկ այս սունդուկը բացել, որ հետո այս սունդուկները ծախեք ռինըկում ու լիքը փող առնեք, այս ռետքի սունդուկը այսա կբացենք։ Այս վիդեոն հատուկ նրանց համար է, ովքեր բավարշ չեն հասկացել ինչա պետք է սունդուկը բացելու համար ու ինչա պետք սերվերի բոլոր քվեսները անելու համար։ Դե ինչ, իսկ հիմա անցանք վիդեոին։ Նախ սկզբի համար ոնց տեսնում եք իմ սկինը, սաղ փոխել եմ, այս թազա ստիլը գրեքել է, ձեր դուրը գալիս է թե չէ։ Իսկ հիմա եկեք այն հանած սունդուկը մի հատ բացենք, տեսնենք ինչ է տալիս տեղից ընդհանրապես։ Նայեք, դաժե կարա Lada Priora-տա, բայց տվեց երկու հատ ռետքի սունդուկ, հետո այս երկու հատ ռետքի սունդուկը դուք կարաք ծախեք, եկեք ձեզ ցույց տամ գները մի հատ։ Ուրեմն ռինըկում գալիս ենք այստեղ ու միջին գները նայենք, երկու հատ ռետքի սունդուկ ունեմ, նայեք, հատը 40,000, էսի հեչից ախպեր ջան 80,000-ի բան, պրոստը կայնաս տեղը 80,000 են, որ ինձ թվում է էտի շատ բոմբա, բայց եկեք պտտենք, տեսնենք ինչ հատալիս, ես իհարկե չեմ ծախի, երկու հատ էլի ռետքի սունդուկ, մի վարկյան, էսի եղավ ուժե, ախպեր ջան 120,000 կայնաս տեղը, ջոգում եք էսի ինչ լավ բանա, ու հիմա ձեզ կսովորացնեմ ոնց է պետք էսի բացել, ընկավ G-Coins, քանի հատանգ է, 3 հատ G-Coins, ու տեսնենք մյուսը ինչ են, ու կարայի ճիշտ էս ես ծախեի, այն որ բաբշե պրոբլեմ չկար, մասկա ընկավ դաժե մի հատել, տեսակ արդեն 21 հատ էսօր ծախսվել է, հլը օրվա կեսն է չի անցե, արդեն 21 հատ ծախվել է, էտի շատ լավ բանա, կարակ գակ, ստեղ ծախեք, իհարկե ինձ ընկավ մասկեք, ընկավ դոնատ, էլի վաճի, ու նայեք, մյուսը բացելու համար ինձ պետք է, որ ես խաղամ, պաուզայի մեջ չլնեմ, ուղիղ մի ժամ, դե ինչ, իսկ հիմա եկեք ես մտնեմ մի հատ լրիվ նոր ակաունտից, թազա ակաունտ բացեմ ու զրոյից ձեզ ցույց տամ, թե ինչպես է կարելի հասնել այս արդյունքին, որ ժամը 1 կարանակ բացեք սունդուկ։ Ուրեմն ես արդեն նոր ակաունտով եմ, կստացի ես պահանայեք, ռեֆերալն է սիստեմը, հենց հասնեմ 8-րդ լևել, տալու է այն մարդուն ու նիկը գրեմ, իրան տալու է 100,000, ոնց հասկացաք, նենց որ գրում ենք ստեմ մատարիք հայ նիկը, եթե ուզում եք ինձ օգնած լնեք, հիմա եկեք պերսոնաժին արագի մեջ սարքեմ, այսենց մի հատ սովորական բոմժ ենք սարքում, ինքը սկզբի համար ունի 150 ռուբլի ընդամենը, ու հիմա հենց ցույց եմ տալու ոնց զրոից անել բոլոր կվեստները, նայեք հիմա դաժե, հա, ինվենտարը չունեմ, որ բացեմ ցույց տամ, հենց սունդուկ ա ձեզ տալի, ուզում եք բացեք, ասում ա պետք ա անեք բոլոր նաչալնի կվեստները, որը իրականում այդքան է դժվար չի անելը, գնացինք ձնակոմստս Վագուլիկը ու ասում ա, որ պետք ա աշխատենք 100,000 շախտեմ, գալիս ենք այս սկուտերներից ենք վերցնում, շախտան 2 քայլ են կոմա բուկվալնի, քշում ենք դեպի շախտա, եթե չեք գտնում GPS ռոբոտ Լյանավիշկով շախտա, ես գիտեմ շատերը տեսախ գիտեն թե ոնց ա պետք անցնել, բայց ասում եմ նրանց համար, ովքեր նոր են սերվերում, եկել իմ պրոմոկոդով գրանցվել են, բայց չգիտեն թե ինչա պետք անել, կստացի հիշացնեմ, գրում եք թե գծիկ պրոմո կոդ սենց, կամ էլ մտնում եք մենյու պրոմոկոդ պունկտը, գրում եք մատարիկ ու տեսնում եք, որ ասում է երրորդ ուրվեն հասնելուց ձեզ կփոխանցվի 100,000 ռուբլի, բացի այդ բոնուսը դուք նաև կկարանաք մասնակցեք բոլոր խաղարկություններին, օրինակ հենց այսօր հայտարարեմ 5 ռուլետկայի խաղարկություն, եթե ուզում եք մասնակցեք, բացի պրոմոկոդը նաև գրում եք ձեր նիկը կոմենտներում, այս նրանց համար, ովքեր նոր էին եկել ու չգիտեին, իսկ հիմա արդեն հասանք շախտա, քանի խոսում էինք այսինքն հավեսով թռանք ռելսերի վրով, վերցնում ենք աշխատանքը ու ինչքան կարամ արագ ցույց կտամ, որ վիդեոն շատ չձգվի, որովհետև զադանյաները քիչ չեն, բայց հենց էլ չի դժվար են, օպաս մի հատիկ բերեցի 900 ռուբլի աշխատեցի, մի հատիկ էլ է պետ ու այս էլ ենք վերջացնում, քանի որ x2-ը բավականին շուտ աշխատեցինք, արդեն 2600 ռուբլի ունենք ու հիմա հետ ենք վերադառնում Վահուլիկի մոտ, հասանք տեղ, alt ենք սեղմում, այս զադանյայից միանգամից 1000 ռուբլի օպիտա տալի, կստացի այս սաղ զադանյաները անելով դուք տենց երկրորդ, մոտավոր երրորդ լևել եք հասնելու, Վաճիցելսկի է պրավա, մյուս զադանյան գնալ ու ստանալ պրավա, 5000 ռուբլի մեզ դրա համար պետք է, ուրեմն ես արդեն հասա ավտոդպրոցի մոտ, 5000 ես իհարկե ինձ փոխանցեցի, բայց դուք ավելի լավա շախտայում նախորոք 5000-ը աշխատեք, որ կանակ գակ պրավանտակ, Վաճիցելսկի է պրավա, անում ենք ու միանգամից եթում ենք պրավա հանձնելու, ես գնալ գալու պահերը ես իհարկե կարայի ցույց տայի, բայց դե իմաց չկա, ինձ թվում է դուք սաղտել գիտեք, ավտոդպրոցն է կարա գտնեք GPS,
ստեղ դնում եք վաժնի միստա ավտոշկոլա ու կարմիրների տակով է չեք անցնում։ Վերջ, բրավան, հանձնեցինք, շատ լավ է, հիմա վերադառնում ենք վահուլիկի մոտ քվեստը հանձնելու։ Որպեսի ամեն ինչ արագ ստացվի, ուղղակի խաղից դուս եկա ու հայտնվեցի նույն ավտովագզալում։ Ու էսի ենք վերցնում, օքեյ, 2XP 3000 վրից ու ասում է արդեն պետքա գնաս լորդի մոտ։ Լորդն է հենան, դե կայնացը։ Ուրեմն, զնակոմստս լորդըմ, հա, այս զադանյան ջուկզակի զադանյանա, հենց կողքի խանութը մտնում ենք, ու ուրա մեր ջուկզակը 5500-ով առնում ենք, այս անայք այդ սունդուկ է եկավ, ու հեն ասումա, մոժնատրիս տոլկը պոսլի նաչալնիխ կվեստվ, հենց հիմա է դրանովը զբաղվում ենք, որ հետագայում կարնանք բացենք, մոժնը զավերշից, օքեյ, էսիստ է վերցեցինք, հետո ժիլյո, պետքա գնանք ապշեժիտյա, ու գրում ենք GPS, հոպ հոպ հոպ, արա ես ինչ են անում, վաժնեի միստա ու ապշեժիտի է հեսը, ապշեժիտյայում արդեն հասել ենք ապշեժիտյա, գալիս ենք ստե միատ դա ենք սեղում, 5000 ստե ենք ծախսում ու նույն ձևով կարամ հենց հիմա գրեմ թե գծիկ Q խաղից դուս գամ ու հայտնվեմ հետո ավտովագզալում։ Ստեղ ընտրում եմ հենց առաջինը ավտովագզալ, հայտնվում ենք ու էթում ենք մի անգամից լորդի մոտ։ Վերցնում ենք ժիլիո զադանյայի նագրադան, վերցնում ենք տելեֆոն զադանյան ու կուպիս տելեֆոնի սիմ կարտու, էլի կողքի խանութն ենք մտնում, տելեֆոն 5000-ով առնում ենք, նոմեր տելեֆոնը առնում ենք, ճիշտ է, այստե շատ թանգ է, դուք կարագ մի քիչ ժամանակ ծախսեք, կնդե կողքի քաղաքներից գնաք էս սաղ առնեք, բայց դե որ ես ամեն ինչ արագ ցույց տամ, ստեղից եմ առնում, ուրեմն տելեֆոն զավերշից 2000 ռուբլի հետ եկավ, հետո վնեշնի վիտ, ասում եմ մի հատ լյուբոյ աձեժդա, այս է էլի թանգանոց խանութներն ենստե գալի, այս խանութից եկեք լփորձենք, այս այս պլատոքները էժանը գոնե թե մի քիչ համեմատական, բայց դե ստեից իհարկե կթալանվեք, եթե ստեից առնեք, ուրեմն էսի ստե, 15000 ռուբլի լավա, նորմալ փող է տվեց, ադալշը վագուլիկ, պասիցից ասաբնյակ լորդա, նայք, լորդի ասաբնյակը հեսա, այս կողքի բուջուրի գյուղում է գտնվում, ինքը նշում է տեղը, գալիս ենք, մի հատ սկուտեր ենք վերցնում, ուղևորվում ենք այդ կողմ միանգամից, վերջապես հասանք տեղ, եկեք մտնենք ստեղի չեքպոինտը վերցնենք, օպաս, ահա, քվեստը պատրաստ է, բայց մենք հետարքրի այս դունոյումն է այս սերվերում, Fernando Flyweather, չի գիտեմ, երևի SSD-ի գլխավոր ադմինն է, ու էլի հետ վերադառնանք, կարամ էլի խաղից դուս գամ պրինցիպի մտնեմ, գալիս ենք Զադանյան տանք, ոնց տենում եք ընդհանրապես, դժվար չի, շատ հետարքիր Զադանյաները, 5000 ռուբլի ու 2XP էլստեղ, նայեք, արդեն երկրորդ լևել ենք, հեսը շուտով դառնալու ենք երրորդ լևել, ու այդ ինչա նշանակում, այդ նշանակում է, որ պլյուս 100000 բոնուս ենք ստանալու մատարիկ պրոմոկոդից, հետարքիրը մյուս Զադանյան որնա, վաղուլիկի, դաժի չեմ հիշում, խարոշայա ռաբոտ, այսի վապշե հեստը, ուստրոյցան առաբոտու, էթում եք, աղպերջան, հենց երկու կայլ են կոմա, կարակ դաժը վազելով է հասնեք, ադմինիստրացիա, օբլեստի է, այս դեմի շենքը, ու ստեղ նու երկրորդ լևելին, արա, ընգանք լավ, մեկապ տիշնենք, երկրորդ լևելին մենակ ավտոբուսի աշխատանքն է, գալիս ենք այս սենյակը ռաբոտի դլյանավիճկով, հա, տաքսիստն էլ է երկրորդ լևելից, բայց ինձ թվում է, ավտոբուսի շոֆերը ավելի լավ աշխատանք է, ու հետ գնանք վաղուլիկի մոտ, այսի հանձնում ենք իրան, վերցնում ենք նագրադաները, հետո պերվայա տաչկա, գնացինք, ամենաէժան ավտոն չգիտեմ ինչքան է, սկուտերն է ոնց որ մի 16000-ի կարգի, ավտոսալոնն է էլի շատ մոտիկ է, ու տեսնենք սկուտերը ինչ արժի, Fagio 16000, ընդամենը գնում ենք, քվեստը պատրաստ է, բայց որպեսի մի հատ էլ վրից դաստիժենյա ստանանք, եկեք գնանք պարկովքում հայտնվացնենք այս մեքենան, տեղ գրում ենք cars, հայտնվացնում ենք, նա պատземն պարկինգ է, ու արա հա չկար դաստիժենյա, փաստորեն դաստիժենյան հիշեցի, դա 100000-ից ավել մեքենա գնելու դեպքում էր, բայց դե էլի վատ չի, սկուտեր ունենք, չի կորի անընդհատ, էսի դնում ենք ստեղ, ու գալիս ենք էլի վահուլիկի մոտ, Զադանյան վերջացնենք, վսյո, մյուս ախպերջան, ամենադժվար քվեստը, երկու հատի քվեստ է մնացել, էսի ամենադժվարն է, ուստրոյցը վա ֆրակցիա, դուք պետք է մի հատ լյուբոյ ֆրակցիա ընդունվեք, ուրեմն, սրա բարդ է նան, որ ձեզ պետք է լինելու իմանալ ռոլի պլեյ, տերմինները վաբշե դժվար չի, բայց կա մի հատ ձև, ուրեմն դուք կարակ ընդունվեք բրիգադա, բրիգադային աբորները մի քիչ խառնա, դուք պետք է թաք սպասեք, մինչև ձեզ ընդունեն, բայց ընդե համերը ոչի բան չեն ստուգում, պետքա սպասենք, կարողա հիվանդանոցում լինի կամ ադմինիստրացիայում լինի,
Uha, mi banel, cani ce morace, merge level în aic, hierec ci, hele, ercusa. Ուրեմն օրգանիզացիան ընդունվելուց հիմնականում 3-րդ level են ուզում, հիմնականում 3-րդ level ստանալու համար կամ պետք է խաղակ payday ստանաք, հեսա 10 րոպեից payday է գալու x2 ու plus 2 օպիտ առնելու, բայց որպեսի շատ չտանջվեք, կան այստեղ իհարկե menu, my destination-ը, տեսնենք ինչ հեշտ բաներ կա, внешний вид, հեսա Prichosku i tatuirovku. Prichoska tatuirovka anum ek 2 XP talisa. Hens hima ek gnam es dranov zbaghvem, khani zhamanak ka 10 ropeits e payday kta, 3-rd level-e k lranna, vrits 100.000 bonus-e kta. Urmen ekank Varsaviranots, ekek chigidem mat aisi tholni, aha, vibrets. U vsyo, miankamits menak Prichoska pokhetsink u statsank es dastizhenyan. Վերցնում ենք նագրադան, հետո տաշկան ապրակաշկու, էսի տյունինգի համարը, ստե իրականում այդքան հեշտ զադանյաներ ոնց նայում եմ էլ չկա, ու եկեք լավ, սենց նայենք տենանք ինչքան մնաց, ըհը, մնաց ուրեմն մեզ 3 օպիտ, 2 օպիտը payday-ին կտա, այն մի օպիտն է ձև չկա էլ ուրիշ ինձ թվում ա, պտի պրոստ է էլի խաղամ, payday-ին ստանամ, ու ինձ թվում ա ձևերը հասկացաք, եթե ձեզ պետք ա լինելու RP, RP-ն կարաք մեր Discord-ի ալիքում շատ հեշտ սովորեք, ընդեմի 2 տերմինա բանա, ընդհանուր գաղափար ունենաք, այդ շատ լավ կլինի։ Եթե RP սովորելու հավես չունեք, գնում եք բրիգադաների բազաներ, GPS ֆրակցի ու ընդեղ կգտնեք, մի 4-3 հատ բրիգադակա, էթում եք ըտեղ, սպասում եք մինչև լիդերը մտնի, ձեզ ընդունի ու զադանյան անում եք, մնում է վերջի զադանյան, որը իրանից կայանում է շատ հեշտ բան, պրոստ է էթալ ռինկում մի հատ պալատ կա զբաղացնել, դաժե ոչի բան ծախել պետք չի, ու վսյո, վերջապես դուք կունենաք հաստատ 3-րդ level և կունենաք հնարավորություն սունդուկները բացելու ու ծախելու, ինձ թվում այս ամեն ինչի մեջ ընդհանրապես դժվար բան չկա, հենց որ եթե ուզում եք, կարող եք այս բոլորը անել, հասնել 3-րդ level, պրոմոկոդից ստանալ փող և խաղալ, վայելել ձեր խաղը, իսկ հիմա եկեք անցնենք անցած սերիային, տեսնենք ով է շահում իր մեքենայի պրակաչկան, ունենք 196 հատ կոմենտ, եկեք տեսնեք ում բախնա բերում, եթե չեք նայ անցած պրակաշկայի վիդյոն, հենց ես կողքը հայտնվելու ակնայեք, կայֆ BMW-ր, Տիգրան Մատարիկ, շնորավորում եմ, հաղթեցիր, բայց ես ասել եմ պայմաններ, որ ձեր մեքենայի գինը պետքա լինի 1 000 000-ից ցածր ու պետքա այդ մեքենան, ուրեմն տյունինգ առած չլինի, ստոկ լինի կամ շատ քիչ տյունինգ լինի վրեն, նենց որ ես քաղարկեմ եւս մի քանի հոգու, թող բոլորն է կապնվեն ու կտեսնենք իրանց միջից ով է անպատասխանում կանոններին, Don High, մյուսը թող գա, բայց չէ, Poseidon-ում չենք անում, այսա մյուսը ընտրենք, Մատարիկ նար ու մարդ ես լավ, մի հատ է ընտրեմ, այսա վերջինիկը, տաքս, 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 Գևորքյան Մատարիկ, վսյո տղեք ջան, բոլորդ կապնվեք ու առաջի տեղից հենց ասած կետանք, եթե առաջինը համապատասխանի կանոններին, մնացածին էլ պրոստը ոչ մի բան չեն կանի, եթե առաջինը չհամապատասխանեց երկրորդին եւ այլն, ինձ թվում արդեն հասկացաք, դե ինչ, բոլորին շատ շնորհակալություն, բոլորին հաջողություն։